Բարձրացրեց իր ավանդի դահավարում հյուրընկալել ենք Թուրքագետ Մհեր Աբրամյանի աշակացություն պարոն Աբրամյան հրավերներով համար։ Պարոն Աբրամյան, մեր շուրջ իրավիճակը գնալով ավելի լարվում է, հա, Ուկրաինայում եւ Ռուսաստանում տեսնում ենք ինչ է տեղի ունենում եւ ուշագրավ հայտարություններ երեք հնչեցին։ Էրդողանը Ստամբուլում Զելինսկիի հետ բանակցությունների արդյունքում աջակցություն հայտնեց այսպես կոչված Խրիմի հարթակի հարցում եւ դրան արձագանքը եղավ նաեւ Ռուսաստանից, հա, բավական կոպիտ Լավրովի կողմից։ Միշտ երբ ռուս-թուրքական հարաբերությունները լարվում են, մեր մոտ հույս է արթնանում ինչ որ դրանից դիվիդենդներ քաղելու։ Ինչ կարող ենք ակնկալել այս փուլում։ Մենք պատմության ընթացքում, ինչպես միշտ տեսել ենք, ռուս-թուրքական հարաբերությունները ժամանակաժամանակ ունեցել են մերձեցումներ եւ ժամանակաժամանակ ունեցել են եւ կար ժամանակ հետո այդ մերձեցումը վերածվել է թշնամանքի։ Իրականում մի քիչ հերվից կամ ռուս-թուրքական հարաբերությունները երբեք չեն եղել բարեկամական։ Եթե մենք նայում ենք պատմության ընթացքին, ապա տեսնում ենք այդ բարեկամությունը շատ այսպես փխրուն մի բան է եղել, որը շատ կարճ ժամանակ հետո փլուզվել է, եւ դրա օրինակը կարող են վերել նաեւ 19-րդ դարի վերջին, 20-րդ դարի սկզբին, մի քիչ երևի երկար ներկայացնեմ այս փաստը, 20-րդ դարի սկզբին 1905-6 թվականներին տեղի ունեցավ առաջին հայ-թաթարական բախումը, այն նույն թաթարները, որոնք այժմ իրենց կոչում են ադրբեջանցիներ, եւ այդ ժամանակ նույն ռուս-թուրքական այսպես մերձեցումը կար, սակայն դա տևեց ընդամենը մի 6-7 տարի, որից հետո այնուհետև ռուսական վերաբերմունքը Օսմանյան կայսրության փոխվեց եւ տեղի ունեցավ այն, որ ռուսական կայսրության եւ Օսմանյան կայսրության միջեւ ճշնամանք առաջացավ ընդհուպ միջեւ համաշխարհային պատերազմ։ Եվ այսօր այս իրավիճակում նորից տեղի ունեցել մի մերձեցում, որը իրականում մենք այստեղ որևէ կապ չունենք։ Սա տեղի ունեցավ աշխարհակահաղաղական իրավիճակների փոփոխության արդյունքում, եւ բացի դրանից Թուրքիան արդեն փորձեց աշխարհակահաղաղականության մեջ որպես առանձին մի կերպար հանդերձ գալ եւ փորձում է դրա համար ամեն ինչ անել։ Իսկ ռուսական շահերը տանում են նրան, որ Ռուսաստանը փորձում է մերձեցման շնորհիվ շահել իր համար շահեկան դիրքեր։ Այս պարագայում մեր մասին, երբ որ մենք ոգևորվում ենք ամեն առիթով եւ ասում ենք, ահա ռուս-թուրքական հարաբերությունները վատացավ, Ռուսաստանը մեր ճշտամին է, ահա ռուս-թուրքական հարաբերությունները լավացավ, Ռուսաստանը մեր բարեկամն է, մենք իրականում պետք է հասկանանք մի բան։ Տարածաշրջանում մենք ունենք մեկ բարեկամ երկիր, մեկ այսպես մեզ գործընկեր երկիր, դա Ռուսաստանն է։ Եվ բացի դրանից ես այս հանգամանքը մի շեշտում եմ, Ռուսաստանը հանդիսանում է քրիստոնյա երկիր պետական մակարդակով։ Եկեք դա փաստենք, որ Ռուսաստանը իրեն համարում է ռուս ընդհանրապես ուղափար եկեղեցու այսպես առաջնորդներից մեկը, եւ դա նաեւ պետական մակարդակով ընդունված է, եթե տեսնենք Ռուսաստանի ղեկավարի վերաբերմունքը ռուսական եկեղեցուն, կհասկանանք թե ինչ է։ Ինչու եմ սա նշում։ Մենք պետք է օգտվենք այս հանգամանքից եւ Ռուսաստանի հետ հարաբերությունները որպես հավատակից երկիր նաեւ ամրապնդենք, որովհետեւ եթե նայենք Ռուսաստանի պատմությանը, ապա նա միշտ տեղ է տվել քրիստոնյա ժողովրդներին եւ մուսուլմանական պետությունների հետ հարևանությամբ եւ սահմանակից շրջաններում տեղաբաշխել եւ բնակեցել է քրիստոնյա ժողովրդների։ Եվ այս պարագայում հենց այս 20 թվականին սանձազերծված պատերազմում օրինակ ադրբեջանցիները օգտվեցին իրենց հավատակից թուրքերի օգնությունից, բացի նրանից, որ նրանք հանդիսանում են նաեւ ցեղական, այսպես ունեն բարեկամական կապ, կա այսպես ճակերտավոր ասենք բարեկամական, բացի դրանից նրանք օգտվում են նաև այս հավատի ուրեմն հանգամանքից, եւ եթե նայենք, ապա Թուրքիան այժմ իրեն փորձում է ներկայացնել որպես մուսուլմանական աշխարհի առաջատար երկրներից մեկը, դրա համար նրա հարաբերությունները Հայաստան Արաբիա հետ որոշակի խնդիրներ առաջացրեցին։ Ուստի մեզ համար կարևոր է Ռուսաստանի հետ հարաբերությունները եւ հասկանալով Ռուսաստանը, ոչ միայն նրան ասել, ահա նա վատն է կամ ասել, ահա նա լավն է եւ այլն, այլ պարզապես հասկանալ, որ պետք է Ռուսաստանի հետ բարեկամական հարաբերություններ ոչ միայն ասենք ռազմական, տնտեսական առումով, այլ նաեւ հավատի առումով, մշակութային առումով, որը իրականում կփոխի որոշակի հարաբերություններ մեր ու Ռուսաստանի միջև։ Պարոն Աբրամյան, հակառուսական հայտնի շրջանակները միշտ կանխատեսում են, որ Ռուսաստանը հիմա Ղրիմի հարցը լուծելու է հաշիվ Արցախի, հա։ Հնարավոր է նման, այսպես ասած, կուլիսային պայմանավորվածությունների գնա Ռուսաստանը Թուրքիա։ Ես համարում եմ, որ ոչ։
Ինչու ոչ։ Նայեք, նախ Ղրիմը, որպես այդպիսին, Ռուսաստանը համարեց իր տարածքը։ Եվ Ռուսաստանը Ղրիմի համար ռուսական պայքարը դարերի արդյունք ունի, այսինքն դեռևս 1700-ական թվականներին։ Ղրիմը ընդհանրապես կապ չունի Ռուսաստանի տարածաշրջանային քաղաքականության, մյուս քաղաքականության հետ, որովհետև Ղրիմը հանդիսանում է իր իսկ տարածքը, և նա ընդհանրապես որևէ սեղանին դա չի դնի ինչ-որ այսպես առևտրի առարկա։ Ռուսաստանը հստակ հայտարարում է, որ Ղրիմը դա իմ տարածքն է, որևէ մեկը ոտնձգություն չանեք։ Իսկ Հայաստանը և Արցախը դա Ռուսաստանի ազդեցության գոտին է։ Եվ այսօր Ռուսաստանը իրականում գտնվում է Արցախի տարածքում և տարածաշրջանում, կարելի ասել, ունի մեկ քայլ բարձր դիրք։ Այն տարածված զրույցները, որ Ռուսաստանը դավաճանեց և այլն, իրականում միակ եկեք հասկանանք այդ արևմտյան կողմնորոշում ունեցող ուղությունները, ինչու չեն ասում, որ Բրիտանիան դավաճանեց, ինչու չեն ասում, որ ԱՄՆ-ը դավաճանեց, հա, ես կարող եմ օրինակներ բերել, 1914, 1918, 1878 թվականներին, ով այնպես արեց, որ ռուսական հաղթանակները և Օսմանյան կայսության վերջակում կործանումը տեղի չունեցավ Բրիտանիան, 1945 թվականից հետո, երկրորդ համաշխարհային պատերազմից հետո, ով արեց, որ չիրականացավ, ասենք, Կարսի վերադարձը, նույն Անգլիան և Բրիտանիան, եկեք նաև այդ կոնտեքստում խոսենք, և այսօր Ռուսաստանը չեմ կարծում, որ Ղրիմը կդարձնի որևէ առևտրի առարկա, դա իրանն է և վերջ։ Թուրքական բայրակթարները արդեն Ուկրաինայում են, սա արդյոք նշանակում են, որ բայրակթարները կգիրառվեն նաև Ռուսաստանի վրա, և այս կոնտեքստում կարելի է հնարավոր համարել ռուս-թուրքական պատերազմ։ Իրականում բայրակթարները շատ ավելի վաղուց էին գտնվում Ուկրաինայում, և հենց Արցախյան պատերազմի ժամանակ ես միշտ ասել եմ, Թուրքիան նաև օգտվեց առիթից և այսպես մի գովազդային իրավիճակ ստեղծեց իր բայրակթարների համար Արցախյան պատերազմում։ Բայրակթարների օգտագործումից կարծում եմ Ռուսաստանը չի վախենա, որովհետև Ռուսաստանը ունի նաև հակա բայրակթարային միջոցներ, իսկ դրա օգտագործումը միանշանակ կբերի ռուս-թուրքական ավելի խորը թշնամանքի։ Այսօր մենք ռուսական ռետորիկայում տեսնում ենք, որ այդքան էլ բարեկամական տրամադրված չեն Թուրքիայի հանդեպ, սակայն կան որոշակի շահեր, որոնք մեծ դերությունները փորձում են օգտագործել։ Եվ հնարավոր օգտագործումը կբերի նաև այն հանգամանքին, որ Ռուսաստանը իրականում Թուրքիայի հետ կգնա որոշակի արդեն թշնամական հարաբերությունների, բայց ես կանխատեսում եմ, որ Թուրքիան այս իրավիճակում կփորձի ավելի խելամիտ գտնվել և սահմանափակվել միայն հայտարարություններով, սակայն տեսնում ենք նաև Էրդողանի էքսցենտրիկ ուրեմն քաղաքականությունը, որը նաև կարող է և բերել թշնամական որոշակի գործողությունների։ Ի տարբերություն Ռուսաստանի, Հայաստանում են բավական բարեկամական տրամադրված Թուրքիայի հանդեպ, և նույնիսկ ազգային ժողովի փոխնախագահը նշեց, որ պատմական շանս է, հա, այս հարաբերությունները կարգավորելու։ Ինչ կասեք այս մասին, ի վերջո իսկ իշխանությունները նորություն չէ այս հայտարարությունը, նրանք հենց այս թեզերով էլ եկան իշխանության և ունեցան պատերազմ։ Ձեզ այսպես ասեմ, այս իշխանությունը ընդհանրապես չի ճանաչում Թուրքիան, չգիտի ինչ է Թուրքիան, նրանք այս առումով կարելի ասել ոչինչ չգիտեն, չգիտեն մնացած առումներով, բայց այս առումով ոչինչ չգիտեն, Թուրքիան չի կարող բարեկամական հարաբերություններ հաստատել Հայաստանի հետ, մի քանի պատճառներով, նախ առաջինը այն հանգամանքը, որ Թուրքիան միշտ և միշտ, մինչև այժմ էլ իր քաղաքական և պետական ռետորիկայում Հայաստանը համարում է սեպ, և այս վերջերս էլ տեղի ունեցավ նման մի հայտարություն կապված Սյունիքի հետ, նրանք հայտարարեցին, որ դա սեպ է խրված թուրքական աշխարհի մեջ, եթե նման, և նաև երկու օր առաջ նրանց պաշտպանության նախարարը հանդես եկավ այսպիսի մի հայտարարությամբ, որ մենք մեր բռունցքով բամբեցինք Հայաստանի գլխին, այս պարագայում ինչպիսի բարեկամության կամ խաղաղության մասին կարելի է խոսել Թուրքիայի հետ։ Բացի դրանից մի հետաքրքիր թեզ կա, որը ուզեմ ասել, դա ցեղասպան հասարակության թեզն է, ցեղասպան հասարակությունը Թուրքիայում կա
եւ շարունակում է գոյություն։ Եթե ուսումնասիրենք ամենատարական մակարդակում նրանց Facebook-յան գրառումները կամ նրանց Facebook-յան մեկնաբանությունը, կտեսնենք այդ հասարակությունը ցեղասպան հասարակություն, դա ցեղասպանության մեջ առանձին տերմինալոգիա է։ Եվ այս պարագայում խոսել եւ ասել, որ հնարավոր է որևէ բարեկամություն կամ հնարավոր է որևէ խաղաղություն, ես պարզապես համարում եմ աբսուրդ, աբսուրդի ժանրից։ Քանի որ նույն աբսուրդի ժանրից խոսեցին նաև պատերազմից առաջ, երբ որ հայտնեցին, թե Թուրքիան չի խառնվի այս ուրեմն պատերազմին, բայց տեսանք, որ Ադրբեջանի հաղթանակը կապված էր միայն Թուրքիայի խառնվելու հետ։ Պարոն Աբրամյան, ըստեյության Ալիևը, հա, բավականին ագրեսիվ տրամադրված, երեկել տեսանք այդ պուրակի, այսպես ասած, արարողությունը շատ սարսափելի եւ ցավալի մեզ համար։ Ըստեյության Ալիևի այսպիսի, հա, վարքագիծը արդյոք պայմանավորված է նրանով, հենց որ Անկարան է, հա, նրանց սատարում, թե Հայաստանի իշխանությունների թույլ լինելու հանգամանքով։ Հայաստանի իշխանությունների թույլ լինելու հանգամանքը թողենք մի կողմ, դա երևաց, եթե մի իշխանություն թողենք մնացած բոլոր հանգամանքները, եթե մի իշխանություն ստորագրել է կապիտուլյացիայի պայմանագիր, նա չի կարող ուժեղ լինել, դա դնում ենք մի կողմ։ Իսկ Ալիևի մոտ գործում է այժմ էյֆորիկ մի վիճակ, երբ նա երեխային, երբ որ նոր խաղալիք է տալիս եւ նա սկսում է ուրախանալ, հիմա Ալիևի մոտ այդ կարգավիճակն է, այսպես եթե չակերտավոր նկարագրեն։ Եվ նա փորձում է ամեն ձևով ցույց տալ, որ ինքը հասել է իր նպատակին եւ հաղթանակ է տարել, եւ այդ պուրակը դրա ապացույցն է։ Իսկ այդ պուրակը, եթե դիտարկենք այսպես համաշխարհային խաղաղության կամ չգիտեմ այլ կոնտեքստում, ապա դա խայտառակություն է։ Հասկանում եք, նաեւ կազմակերպման առումով է խայտառակություն այդ խրտվիլակները այդտեղ դնել եւ ներկայացնել որպես հայ զորու խայտառակությունը։ Մեր համար դա չեմ ասում, ինչ խայտառակություն է։ Ալիևը փորձում է ամեն կերպ ցույց տալ իր ժողովրդին իր հաղթանակը, եւ ես կարծում եմ, որ որոշակի ժամանակից, երբ որ Ադրբեջանի ժողովրդի մոտ արդեն կսկսի նստել այս հաղթանակի բերկրանքը, առաջ են գալու շատ այլ խնդիրներ Ադրբեջանի ներսում եւ հենց Ալիևի համար, որը կարող է, իհարկե չեմ կարծում, որ կբերի Ադրբեջանի պետության փլուզմանը, բայց որոշակի փոփոխություններ կառաջացնի Ադրբեջանի ներսում։ Թե մենք մեր քաղաքական կոնտինգենտը, որը կգա կամ որը կմնա, ինչպիսի արդեն քայլեր կձեռնարկի այս առիթից օգտվելու համար, ինձ թվում է ցույց կտա նաև ապագան, եւ ես կարծում եմ, որ եւ լիահույս եմ, որ եթե նոր իշխանություն գա, ապա կօգտվեն մասնագետների համենայն դեպս խորհուրդներից եւ կփորձեն ավելի ռեալ կազմակերպել Թուրքիայի հետ եւ Ադրբեջանի հետ մեր հարաբերությունը։ Կան նաեւ, այսպես ասած, կանխատեսումներ, որ ոչ միայն Ադրբեջանը, այլեւ Թուրքիան է մասնատվելու, եւ բոլորը ակնկալում են, որ այս անգամ Բայդենը հայոց ցեղասպանությունը ճանաչելու է։ Դուք ինչ սպասումներ ունեք այս առումով, թե ելի կհանգենք նույն մարտի 16-ի, հա, այսպես ասած, երևույթին, երբ բոլորը սպասում են, որ հիմա Նախիջևանի հարցում ինչ որ ֆանտաստիկ բան է տեղի ունենալու եւ ոչինչ տեղի չունեցավ։ Հասկանում եք, այնքան ֆեյքային նորությունները տարածվում այս սոցիալական ցանցերով եւ կապված նույն Նախիջևանի հետ, առաջի իսկ օրվանից մենք թուրքագետներս եւս մեկ անգամ, այսինքն տարածվավ այս ֆեյք նորությունը, մենք թուրքագետներս եւս մեկ անգամ ուսումնասիրեցինք այդ պայմանագիրը։ Նման կետ գոյություն չուներ այդ պայմանագիրը։ Իսկ Թուրքիայի քանդվել եւ այլն, դա ես համարում եմ մի քիչ ռոմանտիկ խոսակցություններ, քանի որ ռեալ այսօր պայման ես չեմ տեսնում, որ Թուրքիան կքանդվի։ Իսկ Բայդենի կողմից ցեղասպանության բառի օգտագործումը ոչ թե մեր համար ինչ է փոխելու, ոչ մի բան իրականում, բայց տեղի է ունենալու թուրք-ամերիկյան հարաբերությունների փոփոխություն։ Այդ պարագայում ոչ թե կլինի, որ այ Հայաստանին ուժ տանք, որ Հայաստանը դառնա Թուրքիայի տարածքում պետություն, այլ պարզապես եւս մեկ փորձ կարվի, եւ կամաց-կամաց արդեն զարգանում էր, մենք տեսանք, որ ադմիրալներին բոլորին բռնեց, ձերբակալեց Էրդողանը, եւս մեկ փորձ կարվի որևէ իշխանապահություն իրականացնել Թուրքիայում, որը ավելի հակված կլինի աշխատել Ամերիկայի հետ, քան թե իրեն միայնակ ինչ որ տարածաշրջանում հարց լուծողի ձեր ստանձնող, որը խանգարում է մեր ներդրումներում։ Սա է լինելու իրականությունը։ Իսկ Հայաստանի համար կարձանագրվի եւս մեկ գերդերության կողմից հայոց ցեղասպանության ճանաչումը եւ վերջ։ Բայց մենք ստեյցիան 100 եւ ավել տարիներ սպասում էինք դրան, ու հիմա ստացվում է, որ մենք ունենալու ենք ինչ-որ պաստառի վրա եւս մեկ դրոշակ, որ ճանաչել է հայոց ցեղասպանությունը։ Մենք ոգևորված սպասում ենք Ֆրանսիայում հայոց ցեղասպանությունը ժխտող
քրեական օրենքի ներմուծումը եւ այնուհետեւ հիասթափվեցինք։ Սպասում էինք մեկ այլ տեղ Շվեյցարիայում նույն օրենքի ընդունումը հիասթափվեցինք եւ այսպես տարբեր իրավիճակներ։ Հիմա սպասել, որ Բայդենը ճանաչի ցեղասպանությունը եւ դրանով արևմտյան Հայաստանը դառնա Հայաստանի տարածք, մի քիչ կարծում եմ ռոմանտիզմի ժանրից է։ Բայց ինչով է դա կարևոր, լավ, այս փաստը նշեմ։ Հայաստանը մինչև այս իշխանապահությունը ստանձնում էր եւ իրականացնում էր համաշխարհային մակարդակում ցեղասպանությունների ճանաչման եւ կանխարգելման գործընթաց, որտեղ Հայաստան առաջամարտիկ էր իր միջազգային դիվանագիտության մեջ։ Հիմա կարծես թե դա երկրորդ պլան է մղվել։ Այս ճանաչումը միգուցե հնարավոր է նորից Հայաստանին բերի մի իրավիճակի, սակայն այսօրվա քաղաքական հայտարարությունը, որ տեսնում ենք բարեկամություն Թուրքիայի հետ, շանս Թուրքիայի հետ, 5000 տղաների սպանությունը, շանս Թուրքիայի հետ բարեկամության, հա, հասկանում ենք, որ Հայաստանը նաև այս արտաքին քաղաքականությունից է իրեն հետ պահում։ Ունենք երկու արտաքին քաղաքական վեկտորներ, Արցախը եւ ցեղասպանության հարցը, չունենք հիմա որևէ քաղաքական վեկտորներ գլխավոր։ Արցախի քաղաքական վեկտորը ըստ էության արդեն այլևս կարելի ասել վերվել է, մցվել է, ավելի նեղ աշխարհակաղակական ռեգիոնալ մակարդակ, իսկ ցեղասպանության հարցում ոչինչ այլևս չեն կան։ Պարոն Աբրամյան, հայ-թուրքական ֆուտբոլային դիվանագիտությունը ըստ էության տապալվեց հենց Արցախի պատճառով, հա, այն ժամանակ Թուրքիան ասում էր, որ Արցախի հարցը միջև չլուծվի, հնարավոր չէ եւ այլն եւ այլն։ Հիմա Ալիևը ասում է, որ Արցախի խնդիրը լուծված է, իրենք այսպես ասած գոհ են ստեղծված իրավիճակից, ինչն է խանգարում բացել հայ-թուրքական սահմանները հիմա։ Ես այսպես ասեմ, հայ-թուրքական սահմանի բացմանը կարծում եմ դեմ լինելը սխալ կլինի, բայց հա մինչև հայ-թուրքական սահմանի բացելը բոլոր ժամանակներում նախապայմաններով, առանց նախապայմանների, Արցախի հարցի լուծված չլուծված պարագայով Հայաստանը պետք է ունենա ռեալ անվտանգային համակարգ, որը կարող է վերահսկել Հայաստանի անվտանգությունը, նոր այդ պարագայում մտածել կարելի է բացել սահմանը, թե ոչ։ Իսկ այսօր Հայաստանը չունի այդ անվտանգային համակարգ, որով կարող է վերահսկվել այդ սահմանի բացումը եւ թուրքերի ներխուժումը այսպես Հայաստան։ Ստացվում է, որ մենք տարիներ շարունակ խոսում էինք, որ շրջափակման մեջ ենք եւ այլ եւ այլն, հիմա այսպես ասած ապաշրջափակման մասին է խոսքը գնում, մենք ասում ենք, որ սա մեզ համար վտանգավոր է։ Ի վերջո ի՞նչ է ուզում Հայաստանը։ Հայաստանը, ելի եմ կրկնում, պետք է ուզի իր համար ստեղծել ռեալ անվտանգություն եւ պետության ներսում եւ պետության սահմաններին։ Իսկ անվտանգությունը տարբեր ֆակտորներ է, սկսած Հայաստանի Հանրապետության տարբեր օրենքներից վերաբերվող Հայաստանի հողերին եւ այլն, վերջացած կրթությունով, վերջացած քարոշչությամբ, վերջացած ազգային գաղափարների դրմամբ։ Եթե Հայաստանը ունենա ազգային գաղափարախոսություն, իսկ այսօր եթե մենք նայում ենք մեծ տերություններին, հիմա որ ասում ես ազգային, մարդիկ մտածում են դու հետամնաց ինչ որ բան ես ասում։ Եթե նայում ենք այսօր այն գերտերությունների զարգացած տերություն, բոլորն ունեն ազգային գաղափարախոսություններ։ Սկսենք Բրիտանիայից, հա, դա թագուհին է իր կերպարով, դա ազգային արժեք է, կերպար, որի շուրջ ձևավորվում է իրենց ազգային գաղափարախոսությունը։ Նույն Ռուսաստանը, ռուսական եկեղեցին, ուղղափառությունը, ցարական Ռուսաստանը, որի շուրջ ձևավորվում է ազգային գաղափարախոսությունը։ Իսկ Հայաստանում էլ է պետք այդ ազգային գաղափարախոսությունը, եւ այդ ազգային գաղափարախոսության մասը նաեւ ցեղասպանության ճանաչման գործընթացը։ Ինչպես ենք դիմակայելու այս թուրք-ադրբեջանական տանդեմին, հա, շատերը խոսում էին հակաթուրքական պլատֆորմին միանալու մասին, սակայն տեսնում ենք, որ հիմա էլ Թուրքիա եւ Եգիպտոս հարաբերություններն են նույնիսկ կարգավորվում, այսինքն արտաքին աշխարհում շատ աջակիցներ չունենք։ Պետք է ռեալ մտածել արտաքին քաղաքականության եւ արտաքին վեկտորների մասին, թե որ ուղղությամբ է գնում Հայաստանը եւ ում հետ է համագործակցում Հայաստանը այս բարակում, ով է իր համար, այսպես սկզբից նշեցի, ով է իր համար առաջնային պարտնյորը այս աշխարհակաղակական ամբողջ գործընթացում, ով կարող է ապահովել, քանի որ Հայաստանն ունի փոքր պետություն, ով կարող է ապահովել այդ անվտանգությունը, եւ ով կարող է երաշխավորը լինել, բացի մեր մեջի, այսպես ազգայինը մեր մեջի այս դրվածքը պետության հանդեպ սերը փոխելը, պետության, ոչ թե իշխանության, այլ պետության, ով է լինելու, ով է Հայաստանի համար առաջնային պարտնյորը, ով է պահպանելու Հայաստանի անվտանգությունը եւ հստակ ուղությամբ շարժվել այդ ուղությունը։ Այ
թե ինչ կլինի հունիսի, մինչև հունիսի 20-ը կամ հունիսի 20-ից հետո, ցույց կտա իրականությունը, կտեսնենք ինչպեսի ուղություն են վերցնում։ Պարոն Աբրամյան, կա նաև կարծիք, որ ժամանակն է քրեականացնել, այսպես ասած, ցեղասպանության չճանաչելը, նաև Հայաստանում։ Ինչ կասեք այս մասին, արդյոք հասել ենք այդ օրվան։ Ինձ թվում է մենք ուշացել ենք այդ օրվանից։ Հասկանում եք, մենք աշխարհից պահանջում ենք, որ քրեականացնեն դրա ժխտողականություն, մենք ինքներս չենք քրեականացնում դա։ Մենք ինքներս չենք դատապարտում այն մարդկանց, որոնք Թուրքիայի դրոշը այրող հայ երիտասարդներին կարող են դիմել ոստիկանություն եւ այլն։ Մենք ինքներս դա չենք արել։ Մենք ուշացել ենք դրանից։ Բայց ավելի լավ է ուշ լինի, քան նուշ լինի։ Մենք չգիտեինք, որ ներքին թուրքերն այդքան շատ են գուցե, պարոն Աբրամյան։ Ներքին թուրքերի առկայությունը միշտ էլ կա, դավաճանների առկայությունը միշտ էլ բոլոր պետությունները ունեն, այնպես չի, որ չունեն, դրանք բոլորն են լինելու են, բայց պետական մակարդակով դա պետք է վաղուց արված լինի։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։